Հայ-ռուսական հարաբերություններին անդրադառնանք, պարոն Կարապետյան։ Վերջին շրջանում բազմաթիվ բեռնատարներ Լարսի անցակետում կանգնած են, վերջին դեպքերը ծաղիկների հետ է կապված, որ բեռնատարներ արդեն փչացած ծաղիկներով հետ են վերադարձել։ Քննարկումներ կան, նաև հայտարարություններ Մոսկվայից, որ եթե Հայաստանը շարունակի քաղաքական այս կուրսը, հնարավոր է նաև գազի թանկացում ունենանք։ Ինչ ակնկալիք ունեք այստեղ։ Ճիշտը որ ասեմ, ես դրան դեմ եմ, ինչը որ արվում է հիմա, բայց ես հասկանում եմ, որ դա արվում է մեր իշխանության կողմից վարած հակառուսական քաղաքականության դեմ։ Դրա համար ես միշտ ասում եմ, մենք փոքր երկիր ենք, մենք իրավունք չունենք թշնամական հարաբերություններ ստեղծենք եւ ունենանք գերտերությունների հետ, եւ այնպիսի գերտերության հետ, ինչպիսին Ռուսաստանն է, քանի որ մեր տնտեսության հիմնական մասը, մեր գյուղատնտեսության մոտավորապես 90%-ը կախված է Ռուսաստանից։ Այսինքն մենք մեր անիմաստ քայլերով, անիմաստ հայտարարություններով ամեն օր փչացնում ենք այդ հարաբերությունները եւ մենք սպասում ենք, որ մեզ կներեն այդ ամեն ինչը։ Դա չի ներվում, դա երբ անցնում ես կարմիր գծերը, ոչ մի երկրի կողմից չի ներվում։ Դրա համար ես միշտ կոչ եմ անում, որ Հայաստանի նման պետությունը պետք է լավ հարաբերություններ ունենա Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, Եվրոմիության հետ, Չինաստանի հետ, Ռուսաստանի հետ։ Մենք պարտավոր ենք դա անենք մեր ժողովրդի անվտանգությունը ապահովելու համար, մեր տնտեսությունը զարգացնելու համար։